Բարևձեքս։ Խաղաղական գործիչների այդ նաև միջազգային դերակատարների խոսույթում Գրեթե վերացել է, է Արցախյան հակամարտության եսրույթը եւ ավելի շատ օկտագորվում է տարածաշրջանային խնդիրների կարգավորումը գարքավորող Արցախում այսօր ցեղասպանության իրական վտանգ է սովի միջոցով խոչտանգում։ Վերջօրի միջancs կփակ է Աղդամ Ստեփանակերչ ճանապարհը բաց Հայաստանի Հանրապետության սահման տարածքների մի, մի մասը օկուպացված է, իսկ հայադրբեջանական ճարմանին շառնակում են կուտակվել զորք եւ զինտեխնիկա։ Դրամաբանական է արդյոք այս ոչ ցանկալի հակասությունը։ Այսօր տաղավարում մեր հյուրը քաղաքագետ տնտեսագետ հրանտ Միքայelianն է ողջույն։ Իմնաշած հակասություններին եւս մեկ ավելացնեմ, որ ի հեճուկս այդ ամենի այսօր տեղեկացանք, որ ադրբեջանական կողմը խարկել է խաղաղության պայմանագրի իր նոր մեկնաբանությունները եւ հայկական կողմը աշխատում է դրանց ուղությամբ։ Ցես որևէ բան խաղաղության պայմանագրի փաստաթղթից հայտնի է։ ស្կզբից կարող ենք իհարկե հիշել, որ նման նամակագրություն եղել է, երբ որ սկզբից ադրբեջանը առաջ է բերել իր 5 կետը, 5 սկզբունքները, որոնց իման վրա պետք է կարգավորվի միջավայրակը երկրների միջև եւ հայկական կողմը ներկայացրել է իր 6 առաջարկը։ Դրանից հետո հայկական կողմի 6 առաջարկները ամբողջությամբ merջվել են, իսկ ադրբեջանական կողմի 5 առաջարկները ընդունվել են որպես բանակցության հիմք։ Հիմա ինչ վերաբերում է ներկայիս հ Sağության պայմանագրի կամ այսպես կոչված խաղացան պայմանագրի, որովհետև այս պայմանագրով արդեն ակնհայտ է, որ ոչ եր խաղացուն չի հաստատվելու, բայց այս պայմանագրի հובանդակության մասով իրականում ոչ ոք բան չի հրաپارակվել, որպես պայմանագրի հובանդակություն, եւ բանակցությունը ընդանում է գախտնի։ Իհարկե մենք կարող ենք քաղաքական գործիչների մեկնաբանություններից, հartsazrույցներից եւ նաեւ հակարակորթի նորատվա հոսքից ինչոր եզրակացություններ անել, բայց այս պայդությամբ մենք չենք կարող վստահաբար ասել, թե ինչի մասն է խոսքը։ Բացի այդ, հայական կողմի առաջարկները բավական չի, որปիսի մենք հաշվանանք, թե ինչի մասն է խոսքը, որովհետեւ ադրբեջանական կողմը կարող է միևնույնը մերժել եւ իր առաջարկները առնել, որը հետո հիմք են տունվի։ Կամ օրինակ արդեն երրորդ կողմը ենթադրաբար առաջարկի ինչ որ բան, որը երկու կոմիցэл կընդունվի այս պիսով, այս գործընթացը մի կողմից հում է, միուս կողմից գախնի եւ միուս կողմից ոչ այնքան կարող է ել հաջողությունների, որովհետեւ մենք դեր այս բյուրոցիապի չունենք հայ ադրբեջանական բանկատությանի հաջող փորձ։ Անցեր կարծիքով իհա հաշվի առնելով ամեն դեպքում դիվանագիտական գործընթացի պետական քաղաքականության երկու երկրների միջև ընդհանուր խնդիրների խորթապահական օբյեկտիվ բնույթը այդ հարաբերությունների կարգավորումը փաստաթղթերի հրապարակման տեսակետից առժի արդյոք այսքան գախտնի պահել։ Իվերջո քաղաղության պայմանագիր կոչվածը մի փաստաթուղթ է, որը Եթե ոչ ադրբեջանական ապագոնը ժողովրդավար Հայաստանի Հանրապետությունում վերաբերում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, վերաբերում է այդ քաղաքացիների ընտանիքներին, որոնք դեռևս քաղաքական ցանཐամնային ոդեր չունեն քաղաքացություն, այսինքն ապագա սերունդներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնք բնակվում են Հայաստանում, որոնք չեն բնակվում Հայաստանում, այս շահառուների Ես գեքալի այդպես ասել այս գրեթե 100% անոց սเปկտրը նույնիսկ ապագա շահառուների չեք կարծում որ հասարակությունը կարող է économիքի չավերի տեղեկացված լինել։ Դե եկեք հենց այս թեմային առաջին արձանգեմ։ Հիշենք որ ժամանակին ներկայիս փաստացի ղեկավարը երկրի ժամանակին ասել է որ նա եթե որևէ ստորակրելի փաստաթուղտ ունენა, նա ներելու է դահրապարակ, հա 4-րդի հետ քնարկելու է։ Եվ չի լինելու այնպես, որ մեկել մարտիք զառնեցին առավոտ իմացան գիշերը ինչ որ բան է ստորակրել։ Իհարկե փորձացույց է տվել, որ հենց այսպես է վարվել եւ երեւի դա ինչ-որ հոկեբանական պրոյեկցիա եղել, որտեղ նա իր ներքին մոտիվները առաջ բերեց դրանք մերժելով, բայց ամեն դեպքում գործընթացը նորից գնում է այս ուղությամբ։ Իհարկե սա պետք է լինի լայն քնարկման առարկա։ Սա պետք է ընդունելի լինի, ինչպես նա ասել է երեք ժողովուրդների համար, իսկ իրականում, քանի որ Փաշինյանը Հայաստանի գործող վարչապետ է, դա պետք է լինի ընդունելի միայն Հայաստանի համար, դա ի, միակ իր պատասխանատվության առարկա է, եւ իհարկե երեք հասելուվ նկատի է ունեցել հայաստանցիներին, արցախցիներին եւ ադրբեջանցիներին։ Ա, Այո, տարանջատելու որպես երեք ժողովուրդ Ես եល ասում եմ, հետեւյալը իրականում դա պետք է ընդունելի լինի Հայաստան Հայաստանի Հանրապետության համար, միայն իսկ Արցախցի ժողովուրդը ես այտեն ժողրդ չգիտեմ։ Դա հայ ժողրդի մի մասն է, որ ապրում է Արցախում։ Հիմա ինչ վերաբերվում է արդեն ինչ վերաբերվում է արդեն թե ինչ է ընդունելի։ Նախ մենք ունենք սոցիալ արցումներ։ Եթե այսօրվա դրությամբ Հայաստանում քիչ թե շատ կա հարց, որին որի շուշկա կոնսենսուս դա Արցախյան հարցն է։ Այս տարբեր հարցումների 89-ից ոչ ավելի 97% մարդկանց դեմ է Արցախի ադրբեջանի կազմում լինելը։ Իսկ Փաշինյանի հայտարություններից արդեն մենք կարող ենք հասկանալ, որ ինքը հենց այդ քաղաքականությունը իրականացնում։ Այսինքան հենց ինքը բացահայտեց այդ քաղաքական պաստաթղթի քաղաքական պայմանագրի առարկան, իհարկե դա և, անընդունելի է լինելու բնակչության մեծամասնության համար։ Հիմա, այդպես ասենք, հա, եթե մի բանկգախնիկա այս երկրում, ապա գախնի առաջին հերթին ճշնամիներից եւ հակարակորտներից, որտիսի նրանք չօկտվեն այս տեղեկատվությունից եւ Հայաստանի դեմ չօկտագործեն։ Եթե այս բանկությունը եւ եթե այդ առաջարկները ուղարկվել են Ադրբեջան, այդ դերից պատասխանատու է ստացել, այսինքն, ադրբեջանը տեղյակ է այս գործընթացից։ Այսինքն, գախնի է պավում Հայաստանի շահույթից։ Ա, ստեղ պիտի հաշվանանք ինչն է մոտիվը մոտիվը այն է որ հայաստանի համար ոչ ձեռնտու կործանարար նույնիսկ փաստաթուղթը ընդունվի առանց ժորթի իմացության առանց ժորթին ցուցտալու հնարավորություն քնարկման մեջ մասնակցելու եւ ովորեկեր ազդելու այս իրավիճակի վրա այսինքն մենք տեսել ենք նախ որ հայաստանը ժորթավոր երկիր չի ամենևին որովհետեւ ոչ միայն մարդու իրավունքներն են խախտվում, քաղբանտարքյաններ ունենք, անընդհատ տարբեր լրատվամիջոցների վրա հարցակումներ կան եւ այլն կամ իրավական նորմաներն են խախտվում, ոչ միայն դա, այլ ընդհանրապես այս իշխանությունը չունի կարիք որ ժողովրդին լսելու, այլ դնում է հարցը ուրիշ հարթակի մեջ։ Մենք լսել ենք օրինակ հայտարություններ, որ դե մեջ берում եմ։ Թող եթե ժողովրդին դուր չի գալիս, թող ինքն պատիտակ գնդակարեն մեջբերում եմ, ուղիղ մեջբերում։ Հիմա եթե այս փոխաբերական իմաստները կամ այս կոպիտ բարակ, բարակապակություններ մի կողմ թողնենք, ապա սաստեղ մենք տեսնում ենք, որ հարցը դրվում է ոչ թե իրավական կամ քաղաքական հարցության մեջ, այլ ուժային հարցության մեջ։ Այսինքն դուք կարող եք ինձ անել թե չէ։ Հարցը ո՞նչի։ Ես ճիշտ եմ վարվում, թե՞ չէ։ Հարցը ո՞նչի, ասենք, ես օրինակ իմ ասացները եւ հարածները համապատասխանում են, օրինակ իմ քաղական ծրագրին, որը ես առաջարկել եմ 2021 թվականին եւ որը օկտին քվերգել են մարտիկ։ Ոչ, հարցը չի, հարցը այն է, կարո՞ղ եք արդյոք ինձ հանել իշխանությունից, թե՞ չէ։ Դա գործող վարչապետի խոսքերն են այս պիսով ցտեղ խնդիրը հետևյալն է Հայաստանում ամբողջությամբ ոչ ժողովրդավար միջավայրը որտեղ փորձում են ժողթից ամենակարևոր, ամենակարևոր ճակատագրական հարցը, որը պայմանավորել է Հայաստանի անկախությունից, սկսած ոչ վերջին ամբողջությամբ վերջին 35 տարվա Հայաստանի պատմությունը, փորձում են թագնել եւ փորձում են ժողրդի շահերի դեմ հուծել այս հարցը։ Այստեղ այս հարցը հենց այսպես պետք է հասկանանք, ի դեպ մենք երեք տեղ կացանք, որ Հայաստանը Ալմատայի հրճակագիրը, որի վրա անընդհատ ներկայիս իշխանության հըղումները է տալիս ոչ թե ոչ թե ինչ որ հատուկ արտիկով է ստորագրել, այլ հասարակ չի ստորագրել։ Ինչի մասին է խոսքը։ Այսինքն չի վավերացրել Ալմատայի որ չի ստորագրել, այլ ըմ ստորագրել է Մինսկի։ Սա ռեվուրս թուղթ է։ Մինսկի համազգագերը դա դա ՍՆԳ-ի ստեղծման մասին պայմանագիր է եւ սալերի ուրիշ բան է։ Այսինքն ընդամ ընդհանուրպես կերծ ծորակարքի է ստեղծված կերծ փաստարկներով եւ հայաստանի շահերին դեմ բերվում են ինչ որ խնդիրներ դաշտ։ Հիմա արդեն ぼվանդակությանը վերադառնանք, հա։ Ինչի մասին է խոսքը։ Նախ Փաշինյանը ասել է, որ որ համաձայն է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել խորհթային սահմաններում, հա, որը որ իհարկե շատ վիճելի է, որովհետեւ մենք գիտենք Արցախը որտային միությունից դուրս Ադրբեջանի կազմում չի եղել։ Այսինքն, այստեղ սա եւ իրավական, եւ քաղաքական խնդիր է։ Մյուս խնդիրը հետեւյալն է, է. արդյոք այս հայտարությունը ընդհանրապես իրավական բնույթ ունի, ինչպես որ որոշ միջազգային գործակերները խոսում են, հա, օրինակ մենք լսել ենք Ա, սկզբից մեջ վերեմ Շալ Միշելի խոսքերը, որ Փաշնյանը հայաստանի առաջին ղեկավարն է, որը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և դա ինքը գնահատում է որպես դրական փաստ։ Նույնն էլ ասել է Ալիևը։ Իսկ երկու օր առաջ նաև Պուտինն է հանդես եկել հայտարարությամբ, որ եթե Հայաստանը ճանաչում է, Հայաստան ասելով Նիկատյունի Փաշինյանին, ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մեզնից ինչ է կուզում։ Հիշեմ նաև եւս մի հայտարարություն Մակրոնի հայտարություն, որտեղ նա ասում է, որ նա Արցախի իրավունքները ավելի շատ է պաշտպանում, քան Սփյուռքիանը։ Եվ այս 4 հայտարությունների մեջ փորձենք հասկանալ, Փաշինյանի քայլակառությունն է ոռն է, որ երկրին, որ երկրին է, է սпасարկում եւ արդյոք նա ուղղակի ֆիքսել է իրավիճակը, ինչպես որ նա ասում է, թե նա փոխել է իրավիճակը։ Ակնհայտորեն, այս բոլոր հայտարություններից, այս բոլոր հայտարություններից բխում է, որ նա փոխել է իրավիճակը՝ ի օգուտ ադրբեջանի։ Саշատ կարևոր է որ պիտի հասկանանք, հա, նույնիսկ એમ ասում եմ, մենք պետք է սովորենք քայհակականապես մտածել եւ կառուցվածքային մտածել, ոչ թե ոչ թե ասենք ինչ որ էմոցիոնալ կամ ինչ որ առանձին խոսքերից բնավելով։ Մենք տեսնում ենք այս բոլոր 4 հայտարարություններից, որ իրավիճակը փոխվել է Փաշնյանի հայտարարություններից եւ հանաբար գործողություններից հետո։ Երբ նա տանում է իրավիճակը Ադրբեջանի կազմում Արցախը ճանաչելուն։ Եվ ի դեպ օրինակ իր Հայաստանի խորհրդանոց իր առաջին էքսպլիցիտ, այսինքն ուղի հայտարությունը Արցախի ադրբեջանի կազմում լինելու մասին, որ արվել է այս տարվա ապրիլի 18-ին, դրանից հետո 5 օր հետո Ադրբեջանը փակել է Խակարիի կամուրջը Աբելիքսան 3-ին դրել է անցակետ եւ բետոնական բլոկեր(@"), այսինքն Փաշինյանը իրականում համա մասնակից է այս շրջափակմանը եւ դեմ չի առնում, որով է բան չի առնում, Հայաստանը այսօրվա դրությամբ զբաղված է համերկներով, զբաղված է ընտրություններով, զբաղված է ներքին պայքարով, Հայաստանի իշխանություն մասին է խոսքը, զբաղված է աշխարհակական խաղերով բայց ընդհանրապես զբաղված չի արցախյան հարցով եւ հայաստանի իշխանությունները ասում են թող արցախը ադրբեջանի հետ բանակցի։ Ա... Արդյոք իրանք չեն հասկանում, որ Արցախը 120.000 բնակչությամբ եւ Ադրբեջանը 6.5 միլիոն բնակչությամբ, այսինքն օ կան իան կամ 55 անգամ ավելի շատ բնակչություն ունեցող Ադրբեջանը եւ Արցախը հավասար բանակցել են։ Դա իրանք ամեն ինչը շատ լավ հասկանում են։ Ըստեղ մենք համակարքային խնդիր ունենք եւ իշխանության կողմից, բայց նաեւ ունենք խնդիր, որ այս ցորձընթացը ընդհանրապես հայանպաստ ցորձընթաց չի, այս ցորձընթացը տանում է ուղղակի միակողմանի զիջումների, որը Ադրբեջանը օկտագործել է որպեսի հաջորդ քայլանի եւ հաջորդ հարցակում իրականացնի Հայաստանի վրա։ Մենք ձեզ հետ նույնպես եւ շատերի հետ մեր աղավարում 2020 թվականից հետո անդրադարձել ենք այն հարցին, որ այն ինչ տեղի ունենում Արցախում, NAYV Հայաստանում մասնավորապես Սյունիքի շրջանում, դա միայն արցախյան հարց չէ։ Եթե եւ գնալով այս մի քանի տարի ամիս ամսվա վրա միջազգային ընդհանանը լրատվությանը հétéվելով գնալով այդ պատկերն ավելի པարզորոշ դառնում, որ այն ինչ տեղի ունենում մեզ մոտ Արցախում այս պահին շահագրգռված են եւ փոխվում է ոչ թե տարածաշրջանը, ինչը հաճախ են ասում, այլ խաղում են արտատարածաշրջանային այնպիսի դերություններ, որ პარզե դառնու է դարնում, սա Արցախյան հակամարտության ոչ կարկավարման մասին է խոսքը ոչել ընդհանրապես Արցախի կամ հայ ժողովրդի իրավունքները պաշտպանել կամ չպաշտպանելու։ Եկեք փորձենք այդ տեսանկյունից նայել, որովհետև դա օբյեկտիվ տեսանկյուն է, անկախ նրանից թե ինչ կարծիք ունենք մեր մեր ներսում կատարված գործընթացների մասին, մենք չենք կարողantesել իրական գործընթացները, որոնք ծառձվում է այսօր Հնդկաստան ու Չինաստանից ոչ թե Եվրոպա ու ոչ թե Միացյալ Նահանգներ շահագրգռված են ինչ որ հարցում հաստատ ոչ մարդու իրավունքների հարցում։ mm -hmm. Են այս դեպքում կապչունի նույնիսկ հայ ժողովրդի իրավունքներն են պաշտպանում այստեղ, ադրբեջանցի ժողովրդի ժողովրդի իրավունքներն են պաշտպանում այստեղ։ Մենք խոսում ենք ուրիշ բանի մասին։ Ա, Նախ ընդանուր համատեքստը իհարկե ճիշտ եկ գնուտագրում, այն որ այս հայադրեվիժանական հակամարտության շուրջ կա մեծ աշխարհակայականություն և տեև դե նշեմ նորից, հա, ինչի ես չեշտադրում եմ օրինակ Հայաստանի իշխանության գործողությունները, այլ ոնց որովհետեւ վերջին հաշվով, այո, այս ամբողջ աշխարհակայականությունը կա եւ փորձելու եմ անդրադառնալ, բայց Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների համար հենց իրենց հարցն է կարեւոր։ Իսկ դրա վրա արդեն բազմաթիվ շերտեր են հավակում, որտեղ Թուրքիայից սկսած մինչեւ Չինաստանը ինչ որ դերակատարություն են ունենում։ Հիմա փորձենք հերթով գնալ։ Եվ նաև այն համատեքստն էլա ճիշտ, որ Արցախյան հակամարտությունը ընդհանրապես որպես որպես խնդիր դա տերի անկալումն է, որը ստեղծվել է Հայաստանում սկալի massով նաեւ ադրբեջանի դրդմամբ, որովհետեւ մենք ընդհանրապես չենք մտածել, թե ինչի մասնախոսքը։ Ինչպես իմ մոտի գործենք գործընկեր Եվֆենկերը Կարենի Գիտյանն է ասում հաջախ Արցախյան հակամարտությունը առհասարակ չկա, որովհետեւ կա մեծ հայ-թուրքական հակամարտություն, որը ունի տարբեր դրսևորումներ։ Ա, Ունենք այդ դրսևորումը Սյունիքում, մենք ունեցել ենք հյուսիսային Արցախում, մենք ունենք Արցախում ունեցել ենք Կարսում Նախիջևանում, Սուրմալուում եւ այլ հատվածներում եւ իդեպ Ալիեվը նաեւ Երևանի մասն է խոսում եւ դրանք բոլորը առանձին ինչ-որ դրվագներ չեն, դա մեծ հայկական հարցի խնդիր է, որը նույնիսկ ամբողջ Արևելան որպես հարցի մաս կարելի է ընկալել, որը որը ստեղծվել է կամ օրակարքի դարձել հայաշքային քաղաքականության 19-րդ դարում։ Իսկ Այն ինչ հիմա է, դա մի քիչ այլ է, թեև խաղացողները, խաղացողների մեծ մասը կարկնվում են EL-ի դաշտում են, բայց փորձենք հասկանալ ինչն է։ Ուրեմն սկսենք Ա, 2020 թվականի պատերազմից եւ դրա ավարտից։ Ինչպե՞ս փոխվել է առաջնագիծը եւ որտեղ է եղել հիմնական հարվածը Ադրբեջանի։ Հարվածը եղել է հարավում եւ լայն գծով հարավային տարածքները արցախի օտարվելույն՝ յոկուտ Ադրբեջանի եւ նաեւ դրա մեջ մտնում է հադրութի շրջան։ Ինչու՞։ Հադրութը մոտ է Արաքս գետին եւ մոտ է Իրանի հետ սահմանին։ Մի կողմից հադրութից կարելի է հարկեք կտրել որոշ տարածքները այն 7 ազատագրված շրջաններից, բայց մյուս կողմից այդ տեղից կարելի է հարվածել այն ճանապարհային ենթակառուցվածքներին, են որոնք արաքսիապը vantsnumen։ Այսինքն խնդիրներից մեկը եղել է ար, ա, Արցախը առանձնացնել Իրանից եւ Արհասարակ հայերի առանձնացնել Իրանից, դրա մասին խոսվում է, եւ օրինակ Իրանը դա համարում է անընդունելի, վտանգավոր, եւ դրա համար պատրաստ է որոշակի ռազմական լարվածության գնա, որը մենք ականատես ենք եղել 2021 թվականին, բացի այդ, խնդիրը եղել է, որտիսի այն միջանցկական ճանապարը կամ նույնիսկ ճանապարհային հանգույցը, որը հարավում Արաքսի ափով կառուցվում է, որտիսի դա լինի հարավայինս լայն։ Օրինակ, երբ խոսում են այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքից, խոսքը չի գնում միայն Մեգրի ճանապարհի մասին, ինչպես որ առաջ խոսում են, հա, ինքամ ինչպես որ տպավորություն է ստեղծում։ Ադրբեջանի կարծիքով, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը ներառում է երեք ավտոճանապարհ։ Բացի այդ, այդ միջածքը ներառում է խողովակներ, այսինքն գազամուղը, նաֆտամուղը եւ նաեւ երկաթգիծ։ Այսինքն լայն կոմունիկացիաների տարածում ամբողջ Սյունիկով եւ նույնիսկ հնարավոր է նաեւ Վայոց Ձորով եւ այդ ամբողջը Ադրբեջան ողուսը իր վերահսկողության տակ ունենա, եթե ոչ ռազմական, ապա գոնե գոնե որոշակի լարացուիչ լծակներ ունենա, որբիսի հետո ճնշի Հայաստանին եւ դրա համար հենց միջանցքի մասին է խոսվում, միջանցք ասելով նկատի ունեն էքստերիտorial կամ այսինքն արտատարածքային միչածք, որը վերահսկվի գոնե գոնե ադրբեջանի համար ընդունելի է երրորդ կողմից, այսինքն ռուսաստանի կողմից, նաև հաշանալով որ հետո ճնշելու են որբիսի ռուսաստանը դուրս գա, ինչպես որ հիմա ճնշում են որբիսի ռուսաստանը դուրս գա արցախից։ Այսինքն, Բացի այդ, հիշենք, որ 2021 թվականին Ադրբեջանում ստեղծվել է Արևելյան Զանգեզուր դենտեսական շրջան, որը որտեղ նաև իրանք հայտարարելն է, որ կա նաև Արևմտյան Զանգեզուր, եւ դա ընդհանրում է Սյունիքը եւ Վայոցորը։ Այսինքն Ադրբեջանը ճնշում է, որպեսի ամբողջ Հայաստանի հարավը, նաեւ Արցախը, Սյունիքը եւ Վայոցորը կտրվի Հայաստանից եւ լայն տարած լայն ճանապարհ լինի Թուրքիայի եւ Ադրբեջանի վերահսկողության տակ, որը կկապի Անկարան և Ստամբուլը Բաքվի հետ կամ ավելի լայն, Կապի Ստամբուլը Կասպիցովի հետ, իսկ հետագայում Կապի Ստամբուլը արդեն Միջին Ասիայի հետ։